Հրաշ, շնորհավորում ենք հաղթանակի կապակցությամբ, ինչպես են առաջին տպավորությունները։ Շնորհակալություն։ Առաջին տպավորությունը շատ լավ, քանի որ կարևոր խաղեր ասել մեզ համար, ունենք խաղացողներ, ովքեր բացակայում են քարտի պատճառով, եւ մեր համար մի քիչ բարդ էր, մարզի չի համարել, որպեսզի սաստավ ընտրել ճիշտ։ Այսօր մենք ընտրել ենք ասենք տակտիկա, որը պետք է հետևից խաղայինք, եւ ըստ էմ ամենը ստացված է հաղթեցինք, կարևորը դա է։ Տևական ժամանակ չէր խաղացել եւ հիմա վերջապես վերադարձել խաղադաշտ, ինչպես էր կեզգում։ Իհարկե, բնականաբար շատ լավ է։ Երկար ժամանակ չխաղալուց հետո շատ հաճելի է նորից խաղադաշտ վերադառնալը, խաղալը։ Այս ամեն մթնոլորտը ամեն ինչ շատ հաճելի է։ Մի քիչ դժվար էր երկար ժամանակ չխաղալուց հետո, ասենք օգնացություն վերջում, բայց ամեն ինչ լավ կլինի երևի։ Շիրակին շատերը մտ չեն բնական մարզավազքում, անտեսել են, ինչ ես կարծում ես հավից հետո, կարող ենք ասել, որ Շիրակը շարունակում է պայքարել չեմպիոնության համար։ Դե բնականաբար ցանկացած թիմ Հայաստանում մտնում է խաղադաշտ, որպեսզի խաղա հաղթելու համար։ Մենք այսօր մտել ենք խաղադաշտ հաղթելու համար եւ մեր առաջադրանքը կատարեցինք։ Մենք գիտենք, որ Ալաշկերտը շատ լավ թիմ է, ուժեղ թիմ է, ունի շատ լավ խաղացողներ, բայց մենք կար պատրաստվեցինք եւ հաղթեցինք։ Լավ, հետաքրքիր է, տեղական ժամանակ չես խացել, հիմա սկսել ես խաղալ, ինչ ես կարծում կարող ես նորից հաստել այն քո մարզաճակի գագաթնակետին, որպեսզի նորից մեր առաջկային պաշտպանը լինես հավաքականում։ Դե միշտ իմ խաղալու ընթացքում ես ունեցել եմ նման նպատակ, որ լավ խաղամ, որպեսզի հրավիրվեմ ազգային հավաքական։ Հիմա ես խաղամ, կպատրաստվեմ խաղամ, իսկ մնացածը արդեն մարզիչն է որոշել հրավիրելու է թե չէ։ Արդեն մարզիչի գործ։ Լավ։